Ալիքի ինֆորմացիոն գործընկեր, IQ Pasteur, Instagram-յան blog։ Այսօր մեր Ալիքի top 5 հաղորդաշարի եթերում մենք կիմանանք, թե որոնք են աշխարի 5 ամենաբարձր արձանները, բարև հարգելի բաժանորդներ, եթե դու դեռ նոր ես Ալիքում, ապա անպայման բաժանորդագրվիր Ալիքին եւ դիր լայք այս վիդեոին։ Հարգելի բաժանորդներ, քանի որ դուք հանդիսանում եք ամենալավ բաժանորդները հայկական YouTube-ում, կխնդրեի բաժանորդագրվել Ալիքին, քանի որ մեր նպատակն է մինչեւ սեպտեմբերի 1-ը հասնել 15,000 բաժանորդի, սակայն ես վստահ եմ, որ դա մենք կարող ենք անել մինչև սեպտեմբերի 1-ը, այնպես որ, եթե դու առաջին անգամ ես դիտում այս վիդեոն և ընդհանրապես առաջին անգամ ես տեղեկացել այս ալիքի մասին, ապա սեղմիր այդ կարմիր կոճակը և դարձիր մեր ալիքի հպարտ բաժանորդներից մեկը։ Նախքան վիդեոին անցնելը ձեզ խորհուրդ կտայի բաժանորդագրվել Aram Blog ալիքին, քանի որ այս ալիքը շատ հետաքրքրաշար ալիք է, ինքը հենց Արամը ունի շատ հետաքրքրաշար ալիք, իր ալիքում նա նկարում է տարբեր տեսակի բլոգներ, տարբեր տեսակի վայններ, տարբեր տեսակի գեղեցիկ հաղորդումներ, այնպես որ եթե դուք սիրում եք բլոգերների, ապա կսիրեք նաև Արամին, քանի որ նա շատ շուտով դառնալու է Հայաստանի ամենահայտնի բլոգերներից մեկը, բաց մի թող առիթը և շատ շուտ հետևիր նրան, բաժանորդագրվիր։ Հիսուս ամենափրկիչ արձան։ Հիսուս Քրիստոսի ամենահայտնի արձաններից մեկը գտնվում է Ռիո դե Ժանեյրո քաղաքում, կարկոված ու լեռան գագաթին, համարվում է Բրազիլիա և Ռիո դե Ժանեյրոյի խորհրդանիշը, ընդգրկված է աշխարի նոր 7 հրաշալիքների կազմում, արձանի բարձրությունը 38 մետր է, ներալյակ պատվանդանը 8 մետր, ձերքերի բացվածքը 28 մետր է, իսկ ծանրությունը 1145 տոննա։ Հիսուս Քրիստոսի արձանն աշխարում ամենահայտնի և ճանաչված տեսարժան վայրերից է։ Արձանը ճիշտ այնքան էլ մեծ չէ իր չափսերով, սակայն այն աշխարի ամենահայտնի արձաններից մեկն է։ Ազատության արձան։ Հավանաբար աշխարհում պարզապես գոյություն չունի մի մարդ, ով չիմանա, թե ինչ տեսք ունի Ամերիկայի ազատության արձանը։ Արձանը տեղակայված է Նյու Յորքի Մանհեթեն թաղամասից 3 կիլոմետր դեպի հարավ-արևմուտք գտնվող Լեբերտի Այլենդ կղզում։ Արձանը համարվում է Միացյալ Նահանգների և ազատության խորհրդանիշ։ Արձանը կշռում է 204 տոննա և ունի 93 մետր բարձրություն։ Ազատության արձանը Ամերիկայում չի կառուցվել ամերիկացիների կողմից, այլ Ֆրանսիան որպես նվեր հանձնել է Ամերիկային։ Ի դեպ, ազատության արձանի ստեղծման վրա աշխատել է Թոմաս Էյֆելը, այն նույն մարդը, ով կառուցել է Էյֆելյան աշտարակը։ Ի դեպ, ազատության արձանը մի փոքր այդ տեսք ուներ, պատրաստված էր պղնձի կտորներից, որոնք օքսիդացիան խոնավ օդում, և որի հետևանքով արձանը այսօր ունի կանաչ գույնի երանգավորում։ Բուդայի արձան։ Այս պահին այս արձանը իր մեծությամբ աշխարհում 3-րդն է։ Բուդայի արձանը ընդամենը 128 մետր էր, որպեսզի նրան տան լրացուցիչ բարձրություն, նրան դրեցին 25 մետրանոց պատվանդանի վրա, որպեսզի այն ավելի ու ավելի հսկա երևա։ Ընդհանուր առմամբ այսօրվա դրությամբ Բուդայի այս հրաշագեղ արձանը ունի 208 մետր բարձրություն և համարվում է Չինաստանի խորհրդանիշներից մեկը։ Լեչժուն Սասաջա։ Կրոնական քանդակի այս շինությունը գտնվում է Խաթագան Թունգ գյուղում, Միանման նահանգի Սիկայան թաղամասի Մունյա քաղաքի մերձակայքում։ Այն իրենից ներկայացնում է կանգնած արձան։ Բուդայի 116 մետրանոց արձանի վրա հետագայում տեղադրեցին պատվանդան 13.4 մետր բարձրությամբ, ուստի կառուցվածքի ընդհանուր բարձրությունը 116 մետրից հասավ 129 մետրի։ Շինարարությունը այս արձանի սկսվել է 1996 թվականին և տևել 12 տարի։ Բացման պաշտոնական արարողությունը տեղի է ունեցել 2008 թվականի փետրվարի 21-ին։ Այն ժամանակ Լեջուն Սասաջան աշխարհի ամենաբարձր արձանն էր։ Արձանը տեսնելու են շտապում աշխարհի ցանկացած երկրներից, այն իրոք գեղեցիկ է։
Միասնության արձան Միասնության արձանը Հնդկաստանի ազգային ազատագրական շարժման գործիչ եւ նախկին վարչապետ Վալահբրայ Պատելի արձանն է Հնդկաստանի Գուջարանց նահանգի Նարմադա շրջանում Այն աշխարհի ամենաբարձր արձանն է Արձանի բարձրությունը 182 մետր է Պատվանդանի հետ բարձրությունը հասնում է 240 մետրի Արձանը մոտ 4 անգամ բարձր է Ամերիկայի ազատության արձանից։ Կառույցն արժեցել է $430 միլիոն։ Արձանն իր շրջակա կառույցների հետ զբաղեցնում է 20,000 քառակուսի մետր տարածք և շրջապատված է 12 քառակուսի կիլոմետր մակերես զբաղեցնող արհեստական լճով։ Արձանն այնքան հսկայական է ստացվել, որ նրան ոչ մի բանի չես կարող համեմատել։